Հայկական ժամանակ օրաթերթ, Մենի Խաչատրյան, պարոն վարչապետ, օրերս Թուրքիայի նախագահ հայտարարել էր, հավատացած է, որ 2025 թվականին պայմանավորվածության համաձայն Ռուսաստանը լքելու է այդ վայրերը, նկատի ունենալով Լեռնային Ղարաբաղի տարածքը։ Էրդողանին արձագանքել էր Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան, նշել էր, որ Թուրքիան Եռակողմ հայտարարության կողմ չէ։ Ըստ ձեզ, ինչ սպասել 2025 թվականից հետո և եթե Ռուսաստանը դուրս գա Լեռնային Ղարաբաղից, հայկական կողմը ինչպես է ապահովելու Լեռնային Ղարաբաղի հայերի անվտանգությունը, այժմ քննարկվում է որևէ մեխանիզմ և ինչպես ենք, եթե մնալու են, ինչպես ենք փորձելու բարձրացնել նրանց առաքելության էֆեկտիվությունը, հաշվի առնելով, թե վերջիններիս տեղակայման ժամանակահատվածից սկսած ինչ դեպքեր են տեղի ունեցել, մասնավորապես Լաչինի միջանցքի փակումը և այլն։ Շնորհակալ եմ հարցի համար։ Նախ եկեք արձանագրենք, որ Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախմբի տեղակայումը ունի նպատակ։ Եվ այդ նպատակը արձանագրված է Ռուսաստանի Դաշնության Դաշնային ժողովի համապատասխան որոշման մեջ։ Այդ որոշման մեջ ասվում է, որ Ռուսաստանի Դաշնության Դաշնային ժողովը Ռուսաստանի Դաշնության նախագահային թույլ է տալիս խաղաղապահ զորախումբ գործուղել Լեռնային Ղարաբաղ, Լեռնային Ղարաբաղում բնակչության զանգվածային զոհվելը կանխարգելելու համար։ Եվ սա այս ձևակերպումը վերցված է Ռուսաստանի Դաշնության նախագահի Դաշնային ժողովին այդ առիթով հղված դիմումից, այսինքն Ռուսաստանի Դաշնության նախագահ ինքն է դիմել Դաշնային ժողովին, որ անհրաժեշտ է Լեռնային Ղարաբաղ գործուղել խաղապահ զորախումբ բնակչության զանգվածային սպանդը կանխելու ուղղությամբ։ Հիմա եթե Ռուսաստանի Դաշնությունը որոշի դուրս գալ անկախ նրբություններից, դա առնվազն նշանակում է, որ Լեռնային Ղարաբաղում նման վտանգ այլևս չկա, որովհետև եթե Լեռնային Ղարաբաղում կա նման վտանգ, դժվար է պատկերացնել, թե ինչպես կարող է նման որոշում կայացվել։ Իսկ եթե չկա նման վտանգ, դա նշանակում է, որ օրինակ Բաքու Ստեփանակերտ երկխոսությունը միջազգային մեխանիզմի շրջանակներում գտնվել է արդյունավետ և կողմերը արձանագրում են, որ խաղապահ զորախմբի ներկայություն այլևս չկա։